Մոխրոտի երազները հեռուստասերիալում Էլլան նկատում է Ռոբերտի ու Սարայի հայացքները եւ միանգամից հասկանում, որ այստեղ ինչ-որ բան այն չէ։ Նա շատ է սկսում անհանգստանալ ստեղծված իրավիճակի համար, որ ինքը նստած սպասում է, թե երբ են Ռոբին ազատ արձակելու, իսկ Ռոբերտը բանտում նոր սեր է գտել։ Էլլան չի դիմանում եւ հանդիպման է կանչում Սարային ու նրան շատ ուղիղ ձևով հարցնում. Արդյոք դա սիրահարված է Ռոբերտին։ Սարան շփոթվում է, չգիտի ինչ ասել, չէ որ նա հոգու խորքում գիտի, որ սիրահարվել է Ռոբերտին, բայց Էլլային բնականաբար ոչինչ չի ասում ու հերքում է, պատասխանելով, որ նման բան չկա, որ նրան միայն թվացել է դա, որ ընդհակառակը ինքը պայքարում ու ամեն բան անում է, որպեսզի նա եւ Ռոբը լինեն միասին։ Այնուամենայնիվ Էլլային չեն լքում կասկածները եւ նա անընդհատ մտածմունքների մեջ է, իսկ Վիվիենն էլ լրացնում է նախորդ օրվա կիսատ թողածը։ Վիվիենը պայթում է իր միջից ու էլ ավելի է հունից դուրս գալիս, երբ ամեն անգամ ի պատասխան իր վիրավորանքներին ու ստորացումներին Էլլան ոչինչ չի պատասխանում։ Վիվիենը ամեն կերպ դրդում է նրան հեռանալ իրենց տանից, բայց չի ստացվում։ Իսկ հետաքրքիր է, թե ինչու է Էլլան եկել ու ապրում Անժելայի տանը, որ դեռ մի բան էլ ամբողջ օրը լսում է նրանց վիրավորանքները։ Նա շատ հեշտ ու հանգիստ կարող է վեր կենալ և գնալ Ռոբերտի տուն ապրելու, որը նաև իր տունն է, ոչ թե հորից պահանջել տուն վարձել ու առանձին գնալ։ Խևոնդը նույնիսկ մի կտոր հաց չի կարող գնել իր համար, ուր մնաց թե տուն վարձի։ Իսկ Ալիկը գալիս է Ժանոյի մոտ բանտ և ասում, որ շուտով նրան դուրս է հանելու բանտից հիվանդության պատրվակով։ Ժանոն պատասխանում է, որ ինքը հիվանդ չէ, բայց Ալիկը մարտական է տրամադրված։ Նա ցանկանում է այսքան տարիների բացը լրացնել և Ժանոյին ինչով կարող է օգնել ու ազատել բանտից։ Իսկ Մելսիդեն չի հանդարտվում, պայքարում է իր արժանապատվության ու որդու վառ հիշատակի համար։ Նա ոչ մի կերպ չի հաշտվում այն մտքի հետ, որ ինչ-որ թափթփուկ եկել է ու ցանկանում է զբաղեցնել Էմիլի տեղը։ Սաշա խեղճ կնոջը խելագարության է հասցնում։ Մելսիդան հնարավոր ու անհնար մեթոդներով փորձում է փրկել իր ընտանիքը, բայց ինչպես տեսնում ենք, Վանիկի համար դա միևնույն է։ Նա լրիվ է չափերն անցել ու անպատրելիությունից գլուխը կորցրել, որովհետև ինչ էլ լինի, որքան էլ նրան ոստիկանություն կանչեն, միևնույն է, նա ազատվում է ու շարունակում իր հանցավոր գործունեությունը։ Մելսիդան իր այսքան տարվա կինը ասում է, որ կհեռանա տանից, իսկ նրա համար միևնույն է, որ շուտով այդ տանը մենակ է մնալու իր սիրելի լկտի լակոտի հետ։ Ազատը ևս փորձում է կարգի հրավիրել Սաշին, բայց նրա վրա ոչինչ չի ազդում։ Քիչ անց էլ Մելսիդայի համբերությունը վերջնական սպառվում է և նա վերցնում է երեխային ու գալիս հրաչուհուն հրաժեշտ տալիս, ասելով, որ ինքը այլևս այդ տանը տեղ չունի ու հեռանում է, քանի որ անհնար է Սաշի հետ նույն հարկի տակ ապրելը և Վանիկի այդ վիրավորանքները կուլ տալը։ Հրաչուհին իհարկե շատ է ցավում այս իրականության համար, խնդրում է մորը չհեռանալ, չքանդել ընտանիքը, բայց Մելսիդան արդեն հավաքել է իրերն ու գնում է տանից։ Նա գնում է իրենց ամառանոց ազատի հետ ապրելու։ Քիչ անց Վիվիենը իմանում է, որ իր երեխան գյուղում է և ինքն էլ է տեղափոխվում այնտեղ ապրելու։ Ստացվում է, ինչ որ ամառանոցում ընտանիքը հավաքվում է իրար գլխի, իսկ Վանիկը թող մենակ վեր ընկնի իր համար, եթե հրաչուհին էլ խելք ունենար, ինքն էլ շտապ կերպով կհեռանար այդ տանից։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Վանիկը, երբ իմանա, որ Մելսիդան տարել է նաև իր թոռանը։ Մելսիդայի բացակայությունը պարզ է, որ բան չի փոխի նրա կյանքում, իսկ ինչ արձագանք կունենա թոռան հետ կապված։ Գրեք մեկնաբանություն։